Բարի լույս եւ բարի առավոտ, սիրելի հեռուստադի տողներ, առաջին ծրագիրը սկսված է դրական էներգիայով եւ լայն ժպիտներով, եւս մեկ անգամ ողջունում ենք ձեզ։ Բարի լույս, սիրելի Ադրինե։ Բարի լույս, գեղեցիկ ու հիս։ Բարի առավոտ նաեւ մեր թանկագին հեռուստադի տողին, հուսով ենք միացել եք մեզ առաջին ծրագրին, այսօր էլի միասին անցկացնելու ենք լավ էսպես եթեր, բարձր դրամատրությամբ, այնպես որ միացեք մեզ, որովհետեւ իսկապես շատ հետաքրքիր է լինելու արչեվում լիքը զրույցներ եւ աշխատանքներ կան կատարելու։ Սպասում ենք ձեզ։ Այո, իհարկե հեռուստատիտողներին առաջարկում ենք միանալ առաջին ծրագրի, որովհետեւ շատ հետաքրքիր եւ թեժ եթեր ենք պատրաստել ձեզ համար։ Հյուրառատ է այսօր մեր օրը, փորձել ենք այսպես հետաքրքիր եթեր կազմակերպել հեռուստատիտողների համար, ինչպես միշտ։ Այո, ինչպես միշտ էլ ստացվում։ Այո, եւ փորձելու ենք նորից գոնե 2 ժամ կտրել ձեզ առօրյա հոգսերից։ Այո, դա շատ կարեւոր է եւ իմիջիալոց 3 մի քանի հաղորդագրություն կարդացի մեր հեռուստատիտողի կողմից ուղարկված։ Այս մի քանի օրը, այսպես ասած, տոնական էր, մի փոքր զբաղվածություն կար եւ չի հասցնում հետեւել, բայց 3 մի քանի հաղորդագրություն կարդացի, որոնց մեջ նշված էր, որ շապատը շատ հագեցած էր եւ շատ իրենց կարողացել ենք մի փոքր այսպես շեղել առօրյա հոգսերից, այո, եւ դրամատրությունը փորձել ենք ինչ որ կեր բարձրացնել, որի համար մեր հարգելի հեռուստատիտողը շնորհակալություններ հայտնում, բայց կրկնապատիկը, բազմապատիկը ես ավելացնում եմ ձեր շնորհակալության վրա եւ փոխանցում եմ ձեզ մեր կողմից, որովհետեւ ձեր գնահատականը, ձեր լավ վերաբերմունքը, ձեր դրական խոսքերը եւ էներգիան մեզ համար շատ կարևոր է։ Մենք դրանով քաջալերվում ենք, ուժ ենք ստանում, էներգիա ենք ստանում, հասկանում ենք, որ այնինչ որ այստեղ կատարվում է, անտեղի չէ, այսպես ասած, եւ տեղ է հասնում, եւ այս աշխատանքը կատարում է մի ընտանիք, որի անդամը նաեւ դուք եք, մեր հարազատներն եք դարձել, այնպես որ մեր շնորհակալությունը ամբողջ թիմի կողմից ձեզ ենք փոխանցում։ Այո, շնորհակալ ենք հեռուստատիտողներին, որ հետևում են առաջին ծրագրին եւ իսկապես ակտիվ են նաեւ սոցիալական ցանցերում, շնորհակալ ենք ձեզ եւս մեկ անգամ դրա համար, եւ մենք հետեւում ենք, կարդում ենք ձեր բոլոր մեկնաբանությունները եւ այն ամենը, չգիտեմ, որոնք մեզ են, չէ՞, հաճելի է, երբ որ քո աշխատանքը գնահատում են։ Դա իսկապես շատ, մենք շնորհակալ ենք ձեզ դրա համար։ Եվ այսպես անցնելով առաջ, նաեւ ցանկանում եմ հիշեցնել մեր շատ սիրելի մանուկների համար նախատեսված մանկական մուլտիվիտամինային սառնաշաքարները, Մալինկի Վիտալինկի ապրանքանիշի կողմից առաջարկվող, որոնք սեզոնային հիվանդությունների դեմ լավագույն պայքարի միջոցներն են եւ բավականին շատ վիտամիններով են հագեցած։ Այո, մեծ խումբ է վիտամինների, կարող եք գտնել բոլոր դեղատներում, իսկ մեծացած գնումների համար կարող եք զանգահարել 077-04-34-36 հեռախոսահամարը։ Բայց առաջարկում եմ այս պահին ծանոթանանք եղանակիտեսությանը, տեսնենք ինչ է սպասվում մեզ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Պասում ենք ավելի բարձր նիշի, չնայած որ այսօր այնքան էլ լավ եղանակ չէր, մռայլ եղանակ էր, ճնշող եղանակ էր, բայց ինչևէ մենք փորձելու ենք մեր ներսի արևը փոխանցել նաև հեռուստաէկրաններից այն կողմ դեպի հեռուստադիտողներին, որպեսզի իրենց տրամադրությունն էլ լինի դրական, ջերմ եւ տաք։
Համաձայն եմ քեզ հետ, այո, եղանակը ինձ թվում է պետք չէ հուսահատվել, նորմալ է, գարուն է, իր ընթացքը պետք է ապրի եղանակը, մի օր մռայլ կլինի, մի օր արևոտ կլինի, մի օր անձրևոտ կլինի, շատ նորմալ է, պետք է ուշադրություն չդարձնել, օրը անցկացնել շատ նորմալ ձևով, ինչն էլ մենք ձեզ հենց այդպես էլ ցանկանում ենք։ Երանի հեռուստադիտողները կարողանային նաև տեսնել կադրից դուրս։ Ինչը պիտի տեսնեին։ Ես կարող եմ այսքան համբեր էլ ստեղ։ Մեկ։ Կարեն, ողջույն։ Այնքան հարմար էր, որ Էշլին այնքան հարմար է, այստեղ էլ այնքան հարմար է, Էշլի շնորհի, որ չի կարողանում գալ։ Իդեպ ես… Էշլից ես գալիս կարծես թե։ Գնացի Էշլի։ Մի երկու առիթ ունեմ, ասի, ինչ կարելի է գնել։ Սուրոյին էլ ուղարկել եմ պսկով մի քիչ աշխատի, երկու շաբաթից նոր կգա։ Քերին գնա մի քիչ շոկոլադի փող աշխատի գա, էլ։ Հա, խոսքի է տվել շոկոլադ բերել։ Սուրոյին է ճանապարհեցի։ Այո։ Գնացի Էշլի ու նոր եկա ես։ Հա, շունչ քաշի, բալե։ Դու մին շունչ քաշես, որովհետև Էշլից դեպի Արմենիա, դեպի ԱԹՎ հեռուստաընկերություն մի փոքր երկար ճանապարհ է կարծես թե, դու հանգստացիր, ես կխոսեմ եւ կասեմ, եւ այսպես խոսենք նաեւ եւ անդրադառնանք մեր շատ սիրելի գործընկերոջը, Էշլի Հոմսթորին, որը իսկապես այնպիսի շքեղություն է առաջարկում հաճախորդներին, որ երբ մտնում ես Էշլի Հոմսթոր, ուղղակի չգիտես որ մեկը գնել այնքան մեծ է տեսականի, աքսեսուարների լայն տեսականի, եւ այսպես կահույքի լայն տեսականի, անկողնային պարագաներ, այն ամենը, ինչ որ ձեզ պետք է տան համար։ Էշլի Հոմսթորը առաջարկում է նաեւ նվեր քարտեր, ահա այսպիսի տեսք ունեն դրանք։ Եվ այսպես, նվեր քարտը նախատեսված է միայն Էշլի Հոմսթոր Արմենիա ամերիկյան խանութրահներից գնումներ կատարելու համար, քարտը չի կարող փոխարինվել կանխիկ գումարով, քարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ, քարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած, ինչպես նաև էքսկլյուզիվ ձեղչի քարտեր է առաջարկում Էշլի Հոմսթորը, որը եւս շատ լավ նվեր է ձեր սիրելի մարդկանց, ինչպես նաև Էշլի Հոմսթորը նշում է, որ 50% ձեղչով կարող եք գնել ապրանքներ, նաև նոր տեսականություն, այնպես որ շտապեք Էշլի Հոմսթոր, սա դու։ Ես ինչի՞ գնացել։ Ես հասկացա ինչի՞ եմ գնացել։ Վերջացավ։ Ես լսում եմ ինչ ասում են ամեն անգամ, ասես լստում։ Դիրքավորում։ Էշլին ստիպում է կեզ այսպես տեսնես։ Անկեղ չես կարող ասես։ Շատ ձիկ։ Այնպես այսօր մեքենայով էիր թե Coolway-ից ես օգտվել։ Մեքենայով էի, եւ իդեպ Coolway-ից խոսեցինք, ծանոթացել եմ երկու հետաքրքիր ռուս անձնավորությունների հետ։ Այո, չգիտեմ, դժվար է իրանք դիտեն, Անդրեին ու Մաշան, չգիտեմ դիտում են մեզ թե չէ, բայց ծանոթացել եմ այդ ճանապարհին եւ հենց իրենց էլ կոմիտաս են բերել, ճանապարհին շփվեցինք, ծանոթացանք, փետրվար ամսից նրանք ժամանել են Հայաստան, որոշել են աշխատեն այստեղ եւ ստեղծեն իրենց բիզնեսը Հայաստանի Հանրապետությունում։ Միանշանակ պետք է օգտվել Coolway-ից, շատ թույն հետաքրքիր նախագիծ։ Ջուրբերեմ։ Ջուրբերեմ։ Չա։ Եվ այսպես Coolway-ի թույն ճանապարհ։ Ձո։ Պարտուճկա։ Ամեն ինչ կա։ Եվ այսպես էլ հեռուստադիտողներ, Coolway-ի թույն ճանապարհ, ընդիր ճանապարհ, եթե դուք գտնվում եք, ինչպես նշեց Մոլին, Մոլիտվինը, ակետում եք, պետք է գնաք Բեկետ, հավաքում եք, այսպես Coolway Facebook-յան էջում, գրում եք, որ դուք գնում եք այս կետից այն կետը, եւ այն մարդիկ, ովքեր որ գտնվում են ակետում, կարող են տանել Բեկետ տվյալ մարդկանց։ Ահա այստեղ էլ տեսնում եք QR կոդը ձեր էկրաններին, այնպես որ կարող եք ուղղակի հեռախոսը այսպես պահել եւ միանգամից աչքը բացի։ Coolway-ի թույն ճանապարհ։ Դու ոչինչ չունես ասելու հեռուստատողներին, ես կարծեմ հեռուստատողները քեզ շատ են կարոտել, այո, կարեն, շատ շատ են կարոտել։ Հա, գնացել, վերադարձել եմ։ Ահա։ Ամեն ինչ լավ է։ Ադրինե ջան, Վարդուկ ջան, շատ լավ է։ Անկեղծ կարոտել էի բոլորիդ։ Մենք էլ շատ, անկեղծ։ Իսկ այս զանգերը հուշում են, որ մենք այս ընթացքում կառնենք միմյանց կարոտը, իսկ մեր հեռուստատողը կլինի մաքսիմալ տեղակացված։ Դա նշանակում է այսօր լրատվականն է մեր եթերում, ու կվերադառնանք շարունակենք։ Բարի առավոտ։ Ողջույններ, ջերմագին ողջույններ, հուսով ենք մեզ հետ եք, մենք եկել ենք խոհանոց, Կարենի հետ միասին ենք եկել, մենք Կարենին անկեղծ շատ ենք կարոտել, ինքն էլ ես կարծում եմ արդեն մի տեսակ էսպես երկար ժամանակ դաթարի մեջ եղավ եւ կարոտել է թե տաղավարը, թե մեզ, թե իր գործընկերներին եւ թե այս թոհու բոհը,
Չէ, կար։ Հետ էի սովորել, անկեղծ եմ ասում, բացի այն, որ մշտապես ես ուշ քնող մարդ եմ, ունեի հնարավորություն փոքրինչ շանս կար, հա, մի քիչ երկար քնելու, ու ամեն անգամ այս ժամը 10:50-ից մի հատ տեսնեմ ինչ են անում։ Այո, դուք տեսնամ դուք ցինց հա նույնն են ցինց լավ դրամատրությունով, լավ հյուրերով, հետաքրքիր բաղադրատոմսերով։ Իսկ ես ցինց վայելում եմ, ասում եի, դրա սիրը փակալու տուրի ես նորից հետ եմ գործ աշխատանքի ու հիմա հետ եմ եկել ու հիմա ինձ պետքա ցինց մի քիչ ուշքի գալու, ես զարթեմ, հա, որովհետև բայց ասքո բոլորի մոտ այդպես երբ մի քիչ երկար բացակայում աշխատանքից։ Եվ ի՞նչ ենք համտեսելու այսօր, Ադինե։ Համեղ բաներ ենք համտեսելու, բայց մինչ անցնեմ բաղադրատոմսի արդեն ներկայացնելուն, մի բան եմ ուզում ասել։ Ճիշտ է, գիտեմ այնուամենայնիվ այս ընթացքում էլ քեզ մոտ աշխատանքային օրեր են եղել, բայց մենք բոլորս շատ ուրախ ենք, որ դու Բալիկի հետ ավելի գոնե առավոտվա 2 ժամը Բալիկի հետ ես եղել։ Եվ ուզում ենք իմանալ ո՞նց է մեր տղան, ո՞նց է Նարեկը։ Մենք չենք քնում։ Բայց ես չեմ կարծում, դու չես քնում։ Ես էլ չեմ քնում։ Ես արդեն եմ որ իմ աչքերին արդեն բաներ է երևում։ Ես հետո երբ որ մի քիչ անցնում եմ, ես կնոջս հարցնում եմ, տենց բան եղել է թե չէ։ Ա, դու այդտենց ինչո՞ տարնակ բաներ այ մտա կատարում։ Ես արդեն միայն լաց եմ լսում։ Ես միայն իրան եմ տենում իմ մոտ ամբողջությամբ, ասես ես գիշեր եմ, որ ասես ինչ որ այս իջակ, քանի 120 գրամ, 90 գրամ գնամ կածարկեմ կամ գալիս եմ ու գիտեք ամնավատը որն է, որ ես այդ գիշերը իմ կարծիքով բոլոր պապաների մոտ եղել են, չասեք մենք դուզ մանը չենք արել։ Երբ որ գնում եք կաթը սարկում ես, ու ասես պետք է այսինչ աչքերով 90 գրամ լցնես ու դու լցնում ես 150, նորից դատարկում ես, հետո նորից էլի պետք է 90 լցնես, հետո ասես մի կերպ ես տանում ես, վերջում պարզվում որ դու սխալ ես սարկել։ Բայց կարևորը ինչ որ բան արել ես, դա է կարևոր, որ կնոջդ այդ դժվարին պահելին մենակ չես թողնում, եւ երեխայի մեծանալը այդ չարաճճիությունները այնուամենայնիվ ներկա է այդ պահին։ Դա շատ կարևոր է, պապաներ ջան, մայրիկներին օգնեք բալիկներին մեծացնել, դա շատ կարևոր է եւ գերագույն հաճույք է։ Երեխաները այնքան արագ են մեծանում, որ հետո փոշմամ ես, ասում ես Երանի, որ փոքր էին, գնայի կաթը սարքեի, մի քիչ արթուն մնայի, թեկուզ դժվար է, բայց ինչևից է, բոլորին ողջունեմ ենք, մամաներին, պապաներին, իսկ փոքրիկ բալիկներին երջանիկ մանկություն ենք մաղթում։ Անցնենք օրվա բաղադրատոմսին։ Ինչ ենք պատրաստելու այսօր։ Սիրելիներս, այսօր ուզում եմ ներկայացնել երկու աղցանի տարբերակ։ Ինչու երկու աղցանի տարբերակ։ Նախ Կարեն ջան, քեզ շատ էի կարոտել եւ այս մեծ սրտով կուզեմ, որ ինչ որ բան պատրաստեմ, դու օգտվես, ճաշակես, հա։ Եվ երկրորդը հարկիտները մրսում էին, տակացրել ենք։ Այո, տակացում ենք։ Եվ երկրորդը գիտես ինչ է սա նշանակում։ Քանի որ 2 օր մենք տանն ենք եղել եւ առատ այս գնումներ ենք կատարել, բերք բարիք ունենք տանը, կարելի է դրանք օգտագործել։ Ես վստահ եմ, բոլորի սառնարանը լիքն է այս պահին, թե խնձոր կլինի, թե գազար կլինի, եւ թե պահածոացված բոլոր կամ եգիպտացորենի հատիկներ, վստահ եմ բոլորի տանը ինչ որ բաներ մնացել են։ Խորված աձուկի կա։ Այո, ինչ մնացած։ Հաստատ, վստահ եմ։ Եվ ամենակարևորը, քանի որ զատկի տոներ մնացել են, նաեւ ներկված հավկիտները։ Այ դա է կարող։ Ճիշտ է, ես այսօր հենց հարմ վիճակում եփում եմ, բայց ես առաջարկում եմ, այսինքն հիմնական նպատակս դա է, որ ներկված հավկիտները դեն չնետեք, անպայման օգտագործեք եւ օգտագործեք այս աղցանի մեջ։ Առաջին աղցանը, որ ներկայացնում եմ, մեզ պետք են լինելու այդ մնացած հավկիտները, ներկված հավկիտները, մեզ պետք է լինելու եգիպտացորենի եւ ոլորի խառնուրդ։ Իհարկե ձեր նախընտրությամբ, բայց այս աղցանի տարբերակը սա է՝ եգիպտացորեն եւ ոլոր։ Ունենք գազար, այս բոլորը միքսելու ենք իրար, քերիչով անցկացնենք, միքսենք եւ վերջում ավելացնենք մի փոքր մայոնեզ, մի փոքր թթվասեր։ Ուրեմն համեմունքներից ըստ ճաշակի ես կօգտագործեմ սև պղպեղ եւ իհարկե աղ։ Դուք ինչպես կցանկանաք։ Կարելի է այստեղ իմիջայլոց մի փոքր սխտոր ավելացնել ցանկության դեպքում։ Իսկ երկրորդ աղցանը ի՞նչ է մեզ մոտ։ Էլի մրգային, բայց շատ պարզ, շատ այստեղ թեթև դյուրամարս եւ շատ համեղ աղցան։ Մեզ պետք է լինելու չինական այս կաղամբը, մեզ պետք է նուր, խնձոր եւ իհարկե նռան օշարակ։ Այս բոլորը կտրատել, հատիկավորել, միքսել, ստանալ շատ-շատ էլի հետաքրքիր ու համեղ վիտամիններով հարուստ աղցան։ Ես անցնում եմ գործի, առաջին հերթին։ Դե ես էլ վեր անցնեմ գործի։ Խնդրեմ, դու ինչ կարող ես անես։ Կարող ես նաե փոխանցեմ այ այս չինական կաղամբը, դու կարող ես կտրատել այն։ Ես դեռ կտրատելու բան չունեմ։
բանից չդժգոհեք, հետ եմ սովորել այդ կտրատել, բան տենց ինչ ու բան։ Էլ պատեք, դրամ դուք ոնց եք։ Մենք շատ լավ ենք, կար ջան։ Նորմալ կարծում եմ այս ընթացք անցյալ շաբաթ, քանի որ ավակ շաբաթ էր եւ շատ տոնական էր, մեզ մոտ թող ու բող էր համարյա։ Ես փորձում էի շաբաթվա ընթացքում ներկայացնել հետաքրքիր բաղադրատոմսեր, հուսով եմ, որ ստացվեց, հեռուստադիտողները գրանցեցին այդ բաղադրատոմսերը, եւ վերջին օրը, եթե դու նայեցիր եթերը, մենք փորձեցինք զատկական սեղան պատրաստել եւ իհարկե հեռուստադիտողի համար էլ այսպես երևի թե հաճելի եղավ։ Հասրոն հավքի դեր ջարդում։ Այսինքն ջարդում էիք, հա՞։ Խաղացել ենք, այո, հավքիտներով խաղացել ենք այստեղ գործընկերներով, մի խոսքով, այսպես։ Ինչքան դա ցեն, որ ճող հավեսով եթերներ կամ բաղադրատոմսեր կամ։ Կարեմ, բայց մի բան ասեմ, դու պետք է այդ օրը մեզ հետ լինեիր, դու պիտի գործերը թողնեիր եւ գայիր եթերի։ Ես մի բան ասեմ, այ հիմա ասեցիր, ես հասկացա, ասեք ասում, այո, բաժվարդեր ասեք, այո, մերցին ասեք։ Վայ, ես ինձ մեղավոր զգացի Կարեն այս պահին, վերհիշեց այդ ամենը եւ մեղավոր զգացի, չէ, պիտի դու էլ Վարդուին էլ պետք է ներկա լինեինք։ Չգիտեմ, դե լավ, հաջորդ տարի, մյուս տարի էպես կան։ Դեռ արդյունք շատ տոնել ենք։ Այո, իհարկե։ Իմիջայլոց մենք 50 օր հետո նշելու ենք համբարձման տոնը, ես հենց հիմա Պողոսին էլ եմ առաջարկում, որ համբարձման օրը մեզ մոտ եթերում լինի, մենք էստեղ առաջարկենք ավանդական համեղ կատնապուր։ Երեքն այն հուշեց, որ ծախ, ուրեմն, համբարձման տոնին անպայման ապուր են պատրաստում, կատնապուր, եւ ես նրան առաջարկում եմ, որ նա եթերում մեզ հետ լինի ու միասին պատրաստենք։ Եվ մեր բոլոր գործընկերները կաթով, այո, այո, ավանդական կաթով պատրաստված ծավարով, կաթով այդպեսի հետաքրքիր, ուրեմն, կամ բրնձով, կամ բրնձով, կամ ծավարով։ Մի խոսքով, Պողոսը կգա, ինքն է ասելա, կգա, ինքն էլ կպատրաստի։ Եվ այո, եւ ես առաջարկում եմ, որ այդ օրը բոլորս էլ եթերում լինենք մենք գործընկերներով 50 օր հետո։ Այո, 50 օր հետո, որովհետեւ համբոր դու արդեն, այո, պայմանավորված ես։ Ձեզ անգամ ասեմ 50 օր հետո չտենեմ ստեղ իրան տաղավորում։ Սուրո 50 օր հետո ես եմ լինելու եթերում, քեզ չտեսնեմ տաղավորում։ Վերջ արդեն սկսել եք ասֆալտի գործերը։ Լավ, շատ լավ, կապի մեջ։ Լավ։ Լավ, ես քիչ ավելի քիչ ավելի ուշ ես կխոսեմ Սուրենի հետ։ Կարեն, դե եթե ուզում ես օգնես, ես կտրատել եմ, այո։ Սիրելիներս, այս կաղամբը այսպես երկարությամբ կտրատեք, մի երկու շերտ, այնուհետև մանրացրեք, շատ ավելի հեշտ կլինի թե ուտելուց, թե ճաշ, ուրեմն պատրաստելու ընթացքում։ Ես էլ հիմա անցնում եմ գործի, պետք է քերիչով անցկացնեմ գազարը։ Սենս մանր։ Այո, հերթականությամբ, բայց ոչ շատ խոշոր, մանր։ Մանր։ Այսինքն որքան կարողանամ մանր կտրատեմ։ Կարեն, դու ձախլիկ ես։ Այո։ Ահա։ Բայց գիտես, չէ, ես երեխա ժամանակվանից ատում էի, որ ես ձախլիկ եմ։ Դե, որովհետև որ շատ էի նեղվում։ Հա։ Բացի այն, որ դպրոցում իմ առաջին երկրորդ դասանին դասատուն կանոնով այսպես խփում էր ձախ ձեռքից, ասում էր դու պետք է աչով գրես, չի կարելի։ Իսկ ես այնպես չեմ կարող, ես աչով գրեմ, ու ես ինչ-ի՞ս էի նայում շատ, որովհետև չկար մի օր, եթե թեյ տանեմ, բեյինգ կամ ինչ-որ մի բան տակ իմ ձեռքերում լիներ, ես պարտադիր պետք է թափեի, պարտադիր։ Հա։ Ու նայում եմ, ասում եմ ձախորդ փանոս եմ ես, ինչու է այդպես, ինչու եմ ես ձախլիկ, բայց ողջունում բոլոր ձախլիկներին։ Այո, բայց գիտես, ես հակառակը, աչլիկները միշտ երազում են կարողանան ձախով էլ աշխատել, ես անկեղծ գոնե ես այդպեսին եմ եղել, ես փոքր ժամանակ փորձում էի ձախով էլ գրել, իհարկե չէր ստացվում, բայց շատ ուզեի ձախլիկ լինել։ Ինչու ձախլիկ լինելը, ճիշտ է, այն ժամանակ դե չէր թույլատրվում, ասում էին պետք է չլինի այդպես, բայց հիմա փառքաստունը մանատիպ խտրականություններ չկան եւ շատ հանգիստ ձախլիկը կարող է ձախլիկ լինել, ընտիր է, ապրես, ապրի ձախ ձեռքդ։ Բա, վերջացավ։ Շատ լավ է։ Ահա, ես էլ փորձեմ այս ընթացքում գազարը քերիչով անցկացնել։ Հավքիթը նույնպես, սիրելիներս, երբ խաշվի, պետք է քերիչով անցկացնել։ Դուք էլ էլի եմ կրկնում այս նպատակս, այս աղցանի նպատակը ներկայացնելը նրանում է կայանում, որ մնացած հավքիթները, գույնված, ներկված հավքիթները անպայման այս միջոցով օգտագործեք։
Իսկ երկրորդ այս աղցանի համար, եթե կան մարդիկ, որ հենց նոր միացան մեզ, մենք իմացեք երկու աղցան ենք պատրաստում, երկու տարբեր աղցաններ, մեկը այսպիսի համադրությամբ, հավկիտ գազար ոլոր եգիպտացորեն թթված էր մայոնեզ, հաջորդը շատ ավելի դյուրամարս, ավելի թեթև մրգային, չինական կաղամբ, նուրբ, խնձոր և նռան օշարակ։ Իսկ եթե տանը չլինի չինական կաղամբ։ Թող, եթե լինի 1000, կարող են 1000-ի տերևներով ուրեմն պատրաստել, եթե լինի սովորական սպիտակ կաղամբ, կարող են սպիտակ կաղամբով պատրաստել, ոչ մի այստեղ պայման չկա, պարզապես դե սա շատ ավելի դյուրամարս կաղամբ է, շատ թեթև է և համնել շատ հաճելի է, քան օրինակ սովորական սպիտակ կաղամբը, սակայն սովորական այդ սպիտակ կաղամբը արդեն թարմը դուրս է եկել, բանջարեղենային այդ այսպես ասած հատվածում խանութներում կարող եք գտնել նաև թարմ կաղամբը։ Մի տեսակ դուրս չեկա ոնց եմ կտրատել Ադինե, թե նորմալ է։ Ես պիտի հավանեմ, ես հավանում եմ հանգիստ եղիր։ Վերջացա։ Այո, ընտի։ Գիտես ինչն է կարևոր, կարևորը օգնելու ցանկությունն է, խոհանոցում լինելու, թե չէ, այո, մնացածը լուծելի հարցեր են։ Ահա, ես էլ գազարը, ինձ մնաց այս մեկ հատը, խնձորներն էլ պետք է երկար շերտերով, բարակ երկար շերտերով կտրատեք։ Հիմա խնձորներն էլ եմ կտրատելու։ Եթե ցանկություն ունես, կարող ես։ Իմ գործը շատ կհեշտացնես, ես արագ կավարտեմ իմ աշխատանքը, այսօր կգամ կնստեմ ձեր հյուրերի կողքին։ Այո, եթե խոսեցինք հյուրերից, այսօր շատ ցած հյուրահատուկ հյուրեր ունենք, քիչ անց, հա, մի քիչ ավելի ուշ արդեն կշփվենք մեր առաջին հյուրի հետ, ով մշտապես սիրում է անակնկալներ, մշտապես սիրում է էքստրիմ, մշտապես սիրում է ճանաչել նորը, տեսնել նորը և իհարկե այդ ամենը մատուցել մեզ և համոզված եմ յուրաքանչյուրը մեր հեռուստադիտողներից ATV հեռուստաընկերության ամենասիրելի պրոյեկտների մասին եմ ես խոսում, չեմ ասելու որ պրոյեկտի մասին է, չեմ ասելու ով է մեր հյուրը լինելու, կգա մեր հյուրը կշփվենք արդեն ժամանակ կիմանաք և ունենալու ենք մյուս մեր թեման երաժշտությունն է, ունենալու ենք տեսալուակի պրեմիերա, այնպես որ շատ, ինչպես միշտ հագեցած, հետաքրքիր, նորություն չեմ ասելու, այնպես որ ATV միշտ այդպես է եղել, կա ու կլինի։ Ճիշտ ես, և ընդհանրապես հորդորենք, որ հեռուստադիտողը անընդհատ ուրեմն հետևի ATV հեռուստաընկերության հաղորդումներին, առավոտը սկսի մեզ հետ և այդպես շարունակի մինչ ուշ երեկո, որովհետև իսկապես հետաքրքիր նախագծեր, հետաքրքիր սերիալներ, հետաքրքիր այսպես և իմիջալոց ինֆորմացիոն հաղորդումներ, որոնք շատ-շատ այսպես հետաքրքիր նորություններ են մեզ փոխանցում, այնպես որ մշտապես մնացեք և իհարկե չմոռանանք խոհանոցային ծրագրի մասին, քարիզ փափուկ հետևողական եղեք, այնպես որ ATV-ն փորձում է իր հեռուստադիտողին միշտ բարձր տրամադրություն պարգևել։ Այսպես, դե ես ավարտեցի գազարի այս պրոցեսը, քերիչով անցկացրեցինք, կկտրատենք նաև խնձորը, մենք հիմա ոնց որ գովազդ պետք է, այո, որպեսզի մեր հետաքրքիր հյուրը արդեն ATV-ում գովազդնելը նույնիսկ շատ հետաքրքիր, այս պահին կլինի գովազդ մեր եթերում, ինչ ծրեք վերադառնանք և շարունակենք։ Եվս մեկ անգամ բարի առավոտ սիրելիներս, հուսով ենք մեզ հետ եք, այս դրական պոզիտիվ առավոտը սկսել եք մեզ հետ, որովհետև իսկապես Վարդանի հետ զրուցելը, Վարդանի զրույցները լսելը, դա մի ուրիշ հետաքրքիր աշխարհ է քեզ տանում և տրամադրությունը տանկախ քեզանից բարձրանում է և դու այսպես մեծ ցանկություն է առաջանում քո մեջ գնալ շրջել աշխարհը տեսնել, իսկապես կողքից որ նայում ես, մեզ թվում է որ Վարդանը շրջագայում է, ամեն ինչ տեսնում, իր համար ինչ է եղել, որ բայց իրականում չէ, ահռելի աշխատանք է, հոգնածություն և այդ միայն այդ թռիչքները, ժամային գոտիները փոխվում են և այլն, իջնում գալիս ես խոհանոց, չգիտեմ, ջերմաստիճան է, որ ամբողջությամբ ես խառնվում իրար, ու դու պետք է ժպիտով, լավ էներգիայով մատուցես նոր պրոյեկտ անես։ Ամենահետաքրքիր գիտես որն է կարևոր, ես նոր հասկացա, քո սեփական երկրում, քո սեփական հայրենակցի հետ, քո լեզվով խոսող, մայրենի լեզվով խոսող մարդու հետ երբեմն լեզու չես գտնում։
հայրենս խոսում ու լեզու չես գտնում այդ մարդու հետ։ Այս մարդը տարբեր երկրներ է գնում, տարբեր լեզուներով մարդկանց հետ է շփվում, բնականաբար ունի թարգմանիչ, բայց շատ բարդ է հասկանալ օտարի լեզուն, հասկանալ օտարի մշակույթը, օտարի սովորությունները եւ այնպես անել, որ խոչընդոտ չառաջանա, որովհետեւ փաստորեն էքստրիմ ճանապարհորդություններ են սրանք ու բարդ է, շատ բարդ է այնտեղ։ Այսինքն այդ ցեղերի հետ լեզու գտնել, որ կարելի է գանք մի փոքր ձեռքանոցը նկարել։ Վարդանեի դեպ ասես, որ Աֆրիկայում ապրում է հայ Կարեն անունով։ Կարեն անունով։ Անդաշտ ապրում է այնտեղ, պատկերացնում։ Ու գինն էլ Աֆրիկում է, պատկերացնեք, իշտ իրուն երեխաներ կլինեն։ Այո, ես էլ եմ պատկերացնում։ Դե ցանկանանք, որ նրանք այդ հեռավոր երկրում լավ ապրեն, լավ լինեն, առողջ լինեն անփորձանք, ու մենք եթե գնանք, հյուրընկալվենք իրենց մոտ։ Դուք պատկերացեք, մի մենք իշքան տպավորված ենք Վարդանից, որ դեռ շարունակում ենք խոսել, իսկ դա։ Հա, մոռացել ենք մեր գործը։ Դուք անձամբ շփվեք մի 10 րոպե Վարդանի հետ, չեք ցանկանա թողնել նրան։ Բայց մենք թողեցինք նրան, որովհետև նա էլ եւս ծանրաբեռնված օր ունի։ Եվ արդյունքում ենք առաջ, մենք մեր բադրիչներին այնտեղ ես տեսել եի հավքիթ, հիմա ես ինչ կարա։ Այստեղ ուրիշ բան ես չէ տեսնում։ Ես մի գթալ վերցնեմ։ Գիտես ինչ, ես երբ նուրը հատի կավում եմ, այո, մի բան էլ առաջ գցենք, հայ, ես ոնց եմ կտրելու։ Դու կարո՞ղ ես, այո, ես քեզ ցե դանակը եթե դնես, ահա։ Ես երբ նուրը հատի կավորում էի, որոշեցի, որ նրան կեղևները կարելի է այսպես լցնել հավկիթի ջրի մեջ, որպիսի հավկիթը գունեղ դառնա։ Մենք նաև կարող ենք իմիջալոց խնձորը այս պարագայում կկեղևեմ, չնայած որ բավականին շատ վիտամիններ կա խնձորի կեղևի մեջ, այսինքն մշտապես խնձորը կերեք հենց կեղևով, բայց այս պարագայում ցանկացա, չգիտեմ ինչու ցանկացա, որ կեղևը մաքրեմ։ Ադնե, բայց ես չեմ կարող։ Ես հիմա կմաքրեմ։ Եթե ես մաքրեմ կեղևը, այնտեղ խնձոր չի մնա։ Ես հիմա կեղևը կմաքրեմ, կփորձեմ քեզ ցույց տալ ձևը, ինչպես դու կտրատես, ես դու կկտրատես։ Այնպես որ դրանում բարդություն չկա։ Իսկ ուրիշ ինչ բան կարող եմ այստեղ այս պահին։ Դու եթե կարող ես այսպես գթալի օգնությամբ կարող ես հանել, տեսնենք արդյոք ներկվել է հավկիթը։ Դեռ այս չէ։ Այո, այստեղ մի հավկիթ կա, տես։ Հələ մի փորձի տես ներկվել է։ Չգիտեմ ինչու մտածեցի, որ նրան կեղևով կարելի է, ոչ թե մտածեցի, դա հենց այդպես է, նրան կեղևով կարելի է հավկիթ ներկել, բայց նրան կեղևը պետք է լինի շատ կարմիր եւ շատ թարմ, որպեսզի ներկի եւ շատ առատ իմիջայլոց։ Ինչու ոչ, ներկվել է, բայց մի փոքր դեղնավուն է։ Ինչ հիշեցիր, Կարենը, լասա տեսնեմ։ Այն ինչ որ Ֆիչման ընթացքում մենք Այո, դու հասկացա։ Դե արի, արի, արի կտրատ։ Մենք սիրելին ես, ինչու է Կարենը սենց այսպես առած սենց Ես էլ մոռացա բառերս ինչ պիտի ասեմ։ Կարեն, լիաթոք ծիծաղում է, ահա այդ բառն է ուզում իշե։ Լիաթոք ծիծաղում է, որովհետև մի փոքր կատակեցինք ընդ միջման ժամին, այ այդպես։ Բայց ներկվել է Կարեն, դու այնպես ասացիր, ես մտածեցի ընդհանրապես չի գունապոխվի, ալկարմիր պետք է լինի։ Չէ, ալկարմիր չի կարող լինել, բայց մի փոքր սենց հետաքրքիր ինքը նույնիսկ ինչ որ գծիկներ են առաջացել, ներկվել է, սա եթե Ինչո՞ս ոնց կտրեցի։ Լավ է, շատ լավ է։ Չէ, ոնց կտրեցիր սա։ Դիրելի դանակը։ Այ այսպես, մի քանի շերտ եւ հետո երկարավուն շերտեր, այ այսպես։ Ահա, սա էլ փորձեմ։ Ու այսպես։ Ահա, այսպեսի տեսք է ստացել, ես քիչ հետո կմաքրեմ հավկիտները, քերիչով կանցկացնեմ եւ ավելի ուշ արդեն կամփոփենք, այսպես ասած, իմի կբերենք այս աղցանները, այնպես որ չփոխեք ալիքը, մնացեք մեզ հետ, քիչ ավելի ուշ կհանդիպենք ու կշարունակենք խոհանոցային հատվածը։ Այո, իսկ ինչ է կատարում ամբողջ աշխարհում եւ Հայաստանի Հանրապետությունում, միանշանակ շատ արագ կարող եք իմանալ այսօր լրատվականից։ Ինչից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Առաջին ծրագիրը շարունակում է եւս մեկ անգամ ողջունում եմ շատրելի հեռուստատիտողին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ միացան մեզ հենց այս պահին կամ աշխատանքի վայրում են կամ դեռ քնած են, ողջունում եմ յուրաքանչյուրին, ձեզ լավ օր։ Եվ իհարկե, երբ որ ցանկանում ենք լավ օր, մեր լավ տրամադրությունը, մեր էներգիան եւ ընդհանուր մեր վիճակը կախված է նաեւ ինտերիերից։ Կախված է շատ կարեւոր փոքրիկ դետալներից, երբեմն թվում է թե փոքրիկ դետալներ են, բայց ոչ, նրանք շատ մեծ եւ կարեւոր դեր են խաղում։ Եվ եթե պետք է լինի
բնակարանը շատ ճիշտ կահավորված, պետք է լինի շատ ճիշտ եւ յուրահատուկ դիզայն, միանշանակ պետք է օգտվել Ashley Home Store խանութ սրահներից։ Իդեպ, եթե օգտվեք Ashley Home Store խանութ սրահներից, դուք կունենաք ամենաշատ խորհրդատվություն դիզայներական։ Եվ իհարկե նոր տեսականու վրա 50% զեղ չէ գործում, այնպես որ շտապեք, շատ արագ գնացեք, որովհետև շատ արագ կարող է վերջանալ, որովհետև յուրաքանչյուր լավ բան շատ արագ վերջանում է։ Ashley Home Store, սա տունը։ Եվ իհարկե, եթե ճունեք ժամանակ, միանշանակ առաջարկում եմ gift card-ը, կարող եք պատրել առցանց եւ շատ արագ հետաքրքիր եւ լավ անակնկալ ու նվերանալ ձեր սիրելիներին։ Եվ ընկերներին, ինչու ոչ։ Եվ իհարկե, այսօր ես առավոտյան նշեցի, որ նոր մարդկանց հետ եմ ծանոթացել, Ռուսաստանի ժամանած ծանրերին ու Մաշան են արդեն Հայաստանում են, ինչ բիզնես են անելու իրանք ես չգիտեմ, բայց մենք ծանոթացանք Coolway-ի շնորհիվ։ Coolway-ը իրենից ավտոստոպի այդ նույն տարբերակն է, պարզապես ընդհանրապես պետք է գտնել Facebook-ում Coolway-ը, թույն ճանապարհը, գրանցվել այնտեղ։ Եթե դուք գնում եք A կետից B կետը, նշում եք Ավանից գնում եմ Քանաքեռ, համոզված եղեք, որ շատ շատերին դուք կարող եք օգնել նույն ուղությամբ հասնել աշխատանքի կամ, չգիտեմ, ուրեմն որ գնում են մարդիկ։ Եվ եթե դուք չունեք մեքենա, պարզապես գրեք, որ դուք ուր եք գնում, համոզված եղեք կարձագանքի գոնե մի վարորդ։ Coolway, թույն ճանապարհ, օգտվեք։ Ես եմ օգտվում, բոլորն էլ օգտվում են։ Շատ լավ։ Եվ իհարկե մենք երբ որ Վարդանը այստեղ շփվում էինք, խոսեցինք տեսահոլովակի մասին։ Ինչ չեմ սիրում էլ քեզ, շատ գունեղ, շատ գեղեցիկ յուրատուկ տեսահոլովակ։ Եթե չեք դիտել, առաջարկում եմ հիմա միասին դիտենք, կվերադառնանք ու կշարունակենք։ Լավ տեսահոլովականը կարել չէ։ Անտի։ Տեսար չէ այդ անապատիտ գույները։ Ում էլ է տեսարանից ասես չեմ սիրում ել քեզ, հետևից կնգնեմ, չէ՞։ Կարողա նպատակային էր հենց այդ տեսալովակը, չէ՞։ Շատ լավն էր։ Post արեք ձեր Facebook-յան եւ Instagram-յան պատերին եւ ինչո՞ւ մեկին էլ դուք ասեք չեմ սիրում ել քեզ, եթե կարիքը կա իհարկե ասելու, բայց սիրեք, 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 մաքսիմալ սիրեք իրար։ Եթե չսիրել, ապա միայն այդ վայրերից չսիրել, որովհետեւ իսկապես շատ տպավորիչ է։ Այո, անցնենք առաջ սիրելիները։ Մենք արդեն վայելեցինք մեր սուրճը։ Այո, մենք սուրճ հասցրեցինք պատրաստել այս ընթացքում եւ ըմպել։ Ինչն էլ ցեզ են խորուր տալիս, եթե իհարկե արդեն նախաճաշել եք, ես հուսով եմ։ Անցնենք առաջ։ Ինչ ենք երևս մեկ անգամ շատ արագ կրկնեմ, ինչ ենք պատրաստում, գուցե կան մարդիկ, որ հենց նոր են միացել։ Մենք այսօր պատրաստում ենք շատ թեթև երկու աղցան, շատ արագ պատրաստվող։ Ինչու արագ, որովհետև եթե տանը մնացել են այն ներկված հավկիտները զատկի տոնի հետ կապված, ապա կարելի է դրանք այսպես օգտագործել։ Ահա, ես հավկիտը քերիչով անցկացրեցի, նաև գազարը քերիչով, եւ այստեղ ունենք վոլոր եգիպտասորենի հատիկներ։ Այս երկու բաղադրիչը լցնում ենք գազարի եւ հավկիտի վրա։ Ահա։ Եվ այստեղ ավելացնելու եմ թթվասեր, մայոնեզ, կարելի է այսպես սոուսը միանգամից պատրաստել եւ ավելացնել։ Այստեղ թթվասերը սիրելիներս, սա մայոնեզ է, միախառնենք։ Ցանկության դեպքում կարող եք որևիցե մեկը օգտագործել, կամ եթե տանը երկու տարբերակը չկա կամ միայն մեկը, ապա միայն մեկը օգտագործեք, սակայն եթե սիրում եք առանց նմանատիպ հավելումների շատ ավելի պարզ տարբերակներ, կարող եք պարզապես բուսայուղ, աղպղպեղ այդպես օգտագործել։ Կարող եք մի փոքր կիտրոն քամել։ Մի խոսքով բազմաթիվ են տարբերակները ըստ նախասիրության եւ ըստ պահի տակ ձեռքի տակ եղած ուրեմն բաղադրիչների մթերքների։ Այստեղ կավելացնեմ սև պղպեղ, աղ կավելացնենք։ Այսպես ասած սոուսը առանձին պատրաստենք, էլի։ Եվ իհարկե մի փոքր բուսայուղ։ Իսկ սա ինչ է, սոյա է։ Դա նռան օշարակ է, որը օգտագործելու ենք մրգային աղցանի վրա։ Պարզապես մեջը կիտրոն կքամեմ եւ կլցնենք մեր աղցանի վրա։ Ահա, այսպիսի առած սոուս ստացանք, սիրելիներս։ Այսօր մի տեսակ այս երկու տարբերակները աղցանների, ես այսպես հասկացա, հա, սա մեծերի համար, սա փոքրիկների համար, որովհետև համոզված եմ, որ այս տարբերակը աղցանի ավելի շատ կսիրեն փոքրիկները։ Երեխաները,
Հուսամ, ընդհանրապես երեխաները, չգիտեմ, մի փոքր կմահաճ են ուտելիքի հանդեպ։ Օրինակով աղջիկները ինչպես են սնվում, ամեն բան ուտում են։ Ես չեմ կարծում, որ ամեն ինչ կուտեն, որովհետև ոչ, կստեմ, որ ասեմ, ամեն ինչ ուտում են, որովհետև ըստիս չկա այդպես մի փոքրիկ ցավոք սրտի, ով ամեն ինչ ուտում է։ Բայց դե իհարկե մենք էլ փորձում ենք մաքսիմալ այնինչ օգտակար է։ Այո, այն պատրաստել եմ հրամցնել, այո։ Եվ խոսելով համոզելու մասին, խոսելով փոքրիկների մասին, մենք ունենում ենք նաև խնդիր մեր փոքրիկների համար վիտամինների ապաշարակ։ Իմ երեխաներին ես չեմ կարողանում համոզել, օրինակ, իրանք ուտեն բանան, ես չեմ կարողանում համոզել, որ իրանք ուտեն ապելսին, նարինջ, ներողություն եմ խնդրում, բայց գիտեք բանը որնա, որ մալինկի վիտալինկին առաջարկում է շատ արագ այս ամենի լուծմանը։ Այս սառնաշաքարներում կան տարբեր տեսակի վիտամիններ, որոնք հսկախումբ է։ Այո, մի մեծ հսկախումբ է, որը պարտադիր է յուրաքանչյուր օրգանիզմի համար, ներողություն խնդրում։ Ես հասկանում եմ դա ինչից է։ Այո, մալինկի վիտալինկի այս սառնաշաքարները մեծ-մեծ վիտամինային խումբ են պարունակում։ Եթե երեխաներին պետք է քաղցրեղեն հյուրասիրել, ապա գոնե այս տարբերակը, որովհետև օգտակարությունը շատ մեծ է, ձեռք բերեք բոլոր տեղատներից, շուտով մոտակա խանութներից, իսկ մեծածախ գնումների համար, ահա էկրանին տեսնեք հեռախոսը համար 077-04-34-36, կարող եք զանգահարել, ձեռք բերել մեծածախ քանակով եւ այդպես եւ ամենակարևորն գնալուց պետք է մոռանալ, որ այսպես մեկ հատը պետք է վերցնել եւ տանել ձեր փոքրիկներին, ու այդ հսկախումբը վիտամինների վարքանական հայտնվի ձեր փոքրիկի օրգանիզմում։ Դե ինչ, այս միացնա կարելի ասել արդեն ավարտված, այո, մեզ պետք է պարզապես լավ միախառնել եւ թողնել, որպեսզի այսպես մի փոքր հանգստանա ու միախառնվի համերը։ Եթե հանկարծ, եթե կզգաք սիրելինես որևիցե բան պակաս է, օրինակ ես զգում եմ մի փոքր բուսայուղ եւ այստեղ էլի թթվասեր կամ մայոնեզ է, պետք մի փոքր չորություն եմ զգում, անպայման ես էլի կավելացնեմ թթվասեր եւ մայոնեզ, որպեսզի ամբողջությամբ այսպես ներծծվի այդ բոլորը այս բաղադրիչների մեջ։ Շատ-շատ համեղ է, վիտամիններով հարուստ, եւ ամենակարևորը, գիտես ինչն էր նպատակս հիմնականում, որ այն հավկիտները, որը ներկել ենք, սովորաբար երկար մնում է, չեն ուտում ու դեն ենք նետում։ Այ ես չեմ ուզում, այսինքն 99% համոզված եմ մտածելում այդ հավկիտները կան, մնում է, այո, եւ մարդիկ դեն են նետում, ինչը շատ ափսոս է։ Հիմնական կամ գիտես ինչպիսի բան կա, խոսք կա, ասում են ընդհանրապես զատկի ներկված հավկիթը չի փչանում շատ երկար ժամանակ, ինքը թարմ է մնում, որովհետև սուրբ տոնի հետ է կապված եւ լիքը մեջը դրական էներգիա կա, այդպես խոսք կա, ասում են շատ նա երկար մնում է այդպես թարմ վիճակում։ Դե քանի որ այդպես է, ես հավատում եմ, որ այդպես է, օգտագործեք այս տարբերակները, որ դեն չնետեք։ Հիմա անցնենք հաջորդ աղցանի։ Իսկ կիտրոնը այս աղցանի համար է։ Կիտրոնը, այո, մյուս աղցանի համար է։ Ես կարծում եմ ավելի հեշտ տարբերակ, այո, եւ հեշտ տարբերակներից մեկն էլ ես անցյալ շաբաթ եմ առաջարկել սիրելիներս, երբ հավկիթի դեղնուցը սպիտակուցից առանձնացնում ես, տրորում ես էլի թթվասերով մայոնեզ, այնտեղ ավելացնելու սև պղպեղ, աղ եւ սամիտ, ու նորից լցոնում ես հավկիթի սպիտակուցի մեջ։ Դա էլ արտակարգ տարբերակ է այս հավկիտները օգտագործելու համար։ Ինչ ենք անում հաջորդ թիվ այս աղցանի հետ կապված։ Ահա, ես կիտրոնը, կես կիտրոն, միգուցե կեսը։ Սա անում եմ, որպեսզի ավելի հյութը արագ դուրս գա եւ ավելի փափուկ հեշտ լինի քամելը, այսպես ասած։ Ես կկոկնեմ։ Այս միջոցը օգնում է, որ շատ հեշտ քամել։ Այո, կարող ես տրորել, իսկ ես վերցնեմ կիտրոնի ամանը։ Չէ, ես նկատի ունեմ, երբ որ քամելու պահը գա, ես կարող եմ օգնել։ Հա, դու կարող ես օգնել քամելու հարցում։ Իսկ ինձով կարող է օգնել, ես ամանս գտնեմ։ Ահա։ Անտի, շնորհակալ եմ քեզ։ Հիմա դեռ տոնավաճառներում դեռ չեն հայտնվել, չեն ավելի հյութեր, լիմոնները։
Այո, դեռ չկան, ես մի փոքր էլի եմ ասել այս մասին, մի փոքր հիմիկվա կիտրոնները մի տեսակ, այսպես թթվաշ էլ չեն, ես փորձել եմ, նույնիսկ լինում է պարզապես կտրել, շատ հանգիստ ուտել, զարմանում եմ, թե ինչն է պատճառը, մի երևի թե տեսակն է այդպիսին, բայց շուտով ինձ թվում է կգան արդեն այն հյութեղ, այո, թթու կիտրոնները, որոնք իսկապես նպատակին կծառայեն։ Չէ, չի ուզում է պատենց ասեն, բայց թե դու ասացիր։ Այ այսպես, ինչ ենք անում հիմա։ Այստեղ ավելացնում ենք, ոչ, դա նույնիսկ սա էլ է մեզ արդեն բավականին շատ, մենք շատ լավ քամեցի, շնորհակալ եմ, Կարեն ջան։ Սա նրան օշարակ է, սիրելիներս, խանութում վաճառվում է, շատ հանգիստ կարող եք ձեռք բերել։ Ահա, ես այստեղ կավելացնեմ մի փոքր կիտրոնի հյութ, ոչ ամբողջությամբ, այսքան։ Կավելացնեմ նաև մի փոքր շաքարավազ։ Եվ իմիջալոց երեխաների հետ կապված ես ասեմ, ընդհանրապես մրգային աղցանները օգնում են, որպիսի երեխաները դու ճիշտ ես, սկսեն ինչ-որ վիտամիններ ընդունել։ Ես կարող եմ փորձել այս աղցանում, հասկանում միգուցե աղը կամ… Մաղը պակաս է, այո, հնարավոր է։ Եվ ես օրինակ իմ երեխաներին մշտապես այդ խնդիրը կար, թե ինչպես որոշակի բանջարեղեններ հրամցնեմ, որ կարողանան նրանք սիրեն ուտեն։ Ես այն աղցանը, որը էլի այստեղ տաղավարում պատրաստել եմ, բաղադրությունն է նուռ, նռան հատիկներ, խնձոր, նեխուրի պոչիկներ, թթվասեր և ընկույս։ Այս զարմանալի էր ինձ համար, բայց ես երբ առաջին անգամ այդ աղցանը պատրաստեցի և երեխաները սկերան, նրանց դարձավ նրանց ամենասիրելի աղցաններից մեկը։ Ու ինձ համար շատ ուրախալի էր այդ փաստը, որ երեխաները, այսինքն երբեք նեխուրի պոչիկ հյուրասիրես, 10 ձեռքները չեն ուտի։ Բայց այդ միջոցով, այո, բայց այդ միջոցով նրանք սկսեցին ուտել նաև այդ հետաքրքիր կանաչին։ Չէ, բայց շատ աղցաններ, շատ ուտեստներ կան, որոնք խնդրին ինչում է, հա, որ համոզված եմ շատերի տանը են ստանդարտ, ինչ-որ նույն ծրագրով ենք, այո, մենյուն ունենք, շատ չենք մտածում, օրինակ մեր հաղորդման շրջանակներում ես շատ տարբեր ուտեստների հետ եմ ծանոթացել, աղցաններ հետ եմ ծանոթացել, որոնց բաղադրիչներին նայելով ես երբեմն մտածում եմ, որ իմ ես չեմ սիրում եւ չեմ ուտի, հա, կնախընտրեմ, չէ, էլի չեմ ուզում, շնորհակալ եմ, բայց համտեսելուց հետո հասկանում ես, որ այդքան էլ բան չէ, ինչ ես կորցրել։ Այո, իսկապես այդպես է, դրա համար ես ասում եմ, յուրաքանչյուր ուտելիք, անծանոթ ուտելիք, թեկուզ մարդ պետք է անպայման փորձի, փորձելը պարտադիր է, կարող ես դու չսիրել ու հետո այլևս չուտել, դա նորմալ բան է, բայց փորձել անպայման պարտադիր է, ես կարծում եմ, որ պիսի ծանոթ լինես այդ համերին, այդ տեսակներին, գիտես ինչի համար ամենաքիչը, որ ինչ-որ տեղ գնում ես, դու շատ կոպիտ չմերժես, ասես ես չեմ սիրում, նույնիսկ հյուր գնալու պարագայում դա օգնում է։ Այսպես, ահա պատրաստ է, մենք նաև ավելացրեցինք այստեղ այն սոուսը, որը պատրաստեցինք մի փոքր կիտրոնի հյութով, նրան օշարակով, շաքարավազով, լցրեցինք, վրան խառնեցինք, ցանկության դեպքում կարող եք այստեղ ընկույզ ավելացնել, նուշ ավելացնել, չրեր ավելացնել, դա թողնում եմ ձեր ընտրությանը։ Շատ լավ, իսկ համտեսելը դեռ կթողնենք, այո, որովհետև մի փոքր պետք է միախառնվեն համերը, հանգստանա։ Իսկ մենք այս պահին կընդմիջվենք, կլինի մեր եթերում գովաստ, ինչից հետո կվերադառնանք և կհյուրընկալենք մեր տաղանդավոր Գեղեցկուհուն նոր պրեմիերայով։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ, բարի վերադարձ առաջին ծրագիր, շնորհակալ ենք հեռուստադիտողներին, որ այս ընթացքում սպասում էին տեսնելու, թե ինչպիսի վերջին արդյունքն է ցույց տալու Ադրինը, աղցանների, և ի դեպ Մոլիտվին այս ընթացքում ասեց Ադրինը ամաններով ինչ կտաս, սովորական ապսև կտաս, ես բերում եմ Մոլիտվինի… Բեր սովորական ապսեներ, ինչու… Դուք չհասկացաք, որ ինչ շատ տաք… Հա, շատ կտաք… Բայց կարող ես էլ էի ուզում Մոլիտվին մեծ ապսեր… Ես դրա համար ասեցի, որ այդ ապսեներով չեմ ուզում, որովհետև քիչ է տեղավորվում, դե իմ անկեղծ պիտի ասեմ,
Ապրես, շնորհակալ ենք քո անկեղծության համար։ Հիմա ինչ ենք անում։ Այս գեղեցիկ մրգային աղցանը լցնում ենք շատ գեղեցիկ գավաթների մեջ, որպեսզի տեսքը շատ գեղեցիկ լինի։ Եթե իհարկե հյուրասիրություն ունեք, հյուրեր ունեք, ապա կարող եք այսպես մատուցել։ Իսկ եթե պարզապես դուք պետք է ճաշակեք, սակայն մենք էլ մեզ համար պետք է այսպես գեղեցիկ տոն կազմակերպենք, ինչու ոչ, գեղեցիկ ամաններով ուտենք, բայց ցանկության դեպքում հենց Կարենի նման տնավարը մի լավ ամանի մեջ այսպես լցրեք ձեր համար ախորժակով կերեք, մի խոսքով ինչպես հարմար է։ Բայց հյուրերի պարագայում կարծում եմ այսպես շատ ավելի գեղեցիկ է լինում։ Եվ ինչ եմ ուզում ավելացնել այս աղցանի ամփոփմանը, այսպես ասած, ես այստեղ մանրացրեցի մի փոքր ընկույզ եւ գետնանուշ, եւ այստեղ ունեմ չամիչ, կարելի է սրանք էլ ավելացնել, որպեսզի վիտամինային պաշարը ավելի շատացնենք եւ ավելի հետաքրքիր յուրահատուկ դարձնենք աղցանը, շատ հարմար կլինի, ես կարծում եմ, եւ վստահ եմ, որ տոնի հետ կապված անպայման տանը չամիչ կա։ Կարծում եմ այս պարագայում կարելի այն ճիշտ օգտագործել։ Հաջորդ ամանն էլ պատրաստ ենք։ Ես գուցե ես էլ սա ավելացնեմ։ Այո, շատ ճիշտ կլինի, փոքրիկ գավաթների մեջ լցրու նաեւ այդ աղցանը, որը էլի փորձեցի հուշում անել, այդ զատկական ներկված հավկիտները այսպես օգտագործենք, որպեսի դեն չնետենք, այնուամենայնիվ ափսոս է սնունդը եւ ճիշտ չէ դեն նետելը։ Ահա, այսպես։ Իդեպ բաղադրատոմսերը կարող եք գտնել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում, հաղորդման ավարտին անպայման կտեղադրենք։ Այո, եւ հարցերի դեպքում կարող եք գրել, ես բոլորիդ կպատասխանեմ, ինչով կարողանամ, անպայման օգտակար կլինեմ։ Հիմա Կարեն, որ աղցանից ես ցանկանում ափսեի մեջ լինի։ Մրգայինը երկրորդը կուտեմ։ Մրգայինը երկրորդը։ Ավելի ուշ։ Այսինքն պետք է մի ամանի մեջ այս սրանից լցնել։ Այո։ Ես փորձեմ սրանք արդեն տանել սեղանին դնել։ Բարձյան մեկել են մատնակաշից էլի կտաս։ Վարդ չմոռանաս նկարել, որպիսի անպայման տեղադրենք էջում։ Նկարեք նոր, սկսեմ։ Ես արդեն վաղուց լուսանկարել եմ, Կարեն։ Ահա։ Շնորհակալություն։ Ես կգամ այս կողմ։ Շնորհակալ եմ, Ադրինա ջան։ Խնդրեմ։ Եվ այսպես, շնորհակալություն ենք ուզում հայտնել հեռուստադիտողներին, որ առավոտը որոշել էին դիմավորել առաջին ծրագրի հետ այսօր։ Փորձեցինք գոնե 2 ժամ ձեզ կտրել առօրյա հոգսերից, փորձեցինք մեր լավ տրամադրությունը փոխանցել նաև ձեզ։ Դու իրավացի ես, այո, յուրաքանչյուր առավոտ փորձում ենք ինչ-որ կերպ օգտակար լինել ձեզ, թե տրամադրության առումով, եւ թե օրվա բաղադրատոմսով, եւ թե հետաքրքիր հարցազրույցներով։ Ինձ թվում է, կարողանում ենք մի փոքր այսպես կտրել ձեզ հոգսերից, առօրյայից, եւ դրա համար շատ-շատ ուրախ ենք։ Իմացեք, որ մենք ձեզ շատ ենք սիրում եւ յուրաքանչյուր առավոտ սպասում ենք ձեզ մեր եթերին այսպես համահունչ մեզ հետ քայլող։ Դե Կարեն, կարծես թե այնքան համեղ է, որ մոռացել ես։ Այո, շատ համեղ է, ու ես ասում եմ մեր հեռուստատողին դեն չնետել հավկիտները, այն հավկիտները, որոնք զատիկից մնացել են ձեր տանը, սա շատ լավ տարբերակ է, ու համոզված եմ նույնիսկ երեխաներն էլ մեծ սիրով կուտեն, որովհետև այստեղ կա գազար, ու ամեն ինչ էսենց գեղեցիկ, գունեղ ու հետաքրքիր, ու ամենակարևորը շատ համեղ է, առողջարար, մատչելի ու հասանելի։ Այո։ Այսօր նաև փորձեցինք անել այնպես, որպեսզի էլ ավելի այսպես մոռանանք, թե չէ, օրինակ։ Չմոռանանք, այո, ուրբաթորը նոր եթերաշրջանն է տնից հեռու, դիտում ենք շատ հետաքրքիր լինելու, ու նոր 12 հաղորդում են նկարվել, որոնք շատ ինտրիգային են լինելու։ Բայց օրինակ ինձ հետաքրքիր է, դուք երբևէ կանեիք այդ համարձակ քայլը եւ կգնայիք, օրինակ, չգիտեմ, Աֆրիկա։ Ես մեծ հաճույքով ուզում եմ բանալ, բայց քանի որ ես ունեմ տանը 3 ռակետ, ես այդ ռակետները չեմ կարող գնալ նմանատիպ վայրեր։ Ես ստիպված եմ գնալ զբոսնել եւ շրջագայել այնպիսի մի վայրերում, որ իրենց հետ հանգիստ լինեմ։ Դու պատկերացնում ես, իմ աղջիկների հետ մենք հայտնվում ենք Աֆրիկայում, ինչ որ վայրի ցեղերում գնան, ինչ որ մեկին ինչ որ բան պոկեր բան, չէ՞։ Չէ, բայց մոլիտվին, գիտես, ինձ հետ էքսկիր, դու ասում ես, որ երեխաների հետ ես չեմ կարող գնալ, բայց դու արդյոք համաձայն ես, որ գիշերը քնածին ես, ինչպես նշեց Վարդան, եւ այսպես ուղակի մողեցները վրայ հետ քայլը, դու ոչինչ չես ասի, չես ասի, Տեր Աստված, ես այսուր եկա, ինչու եկա։ Բայց ես որտեղ ապրում եմ, մեր մոտ կատարվում է դա։
Ում իմ կողքը շուշատ հաճախ շրջում են երկու բոտանիկարիչներ եւ ոցեր ես արդեն իմունիտետ եմ ձեռք բերել եւ չեմ վախենում։ Ես անկեղծ ասած Կարենի ոչ ճիշտն եմ արդեն սկսում հասկանալ, ոչ կատակն եմ սկսում հասկանալ։ Անկեղծ եմ ասում, այնպիսի դեմքով ես ասում, որ չեմ կարողանում ընկալեմ եւ հասկանեմ ճիշտ է։ Բայց գիտեք, եկեք չանենք նաեւ բոլորով։ Եկեք սենց մտ հավեսով, ջիգարով, էլի։ Շնորհավորենք, ասա։ Մեր գործընկեր, մեր լավ ընկեր, Արոյի ծննդյան տարեդարձ, այսօր նրա ծննդյան տարեդարձը մեր շատ սիրելի օպերատորներից մեկն է, մեր ընտանիքի, մեր թիմի անդամ, մարդով միացավ մեզ, ու շատ կարճ ժամանակ անց դարձավ մեր սիրելի գործընկերներից մեկը։ Դու ճիշտ ես եւ նշենք, շնորհավոր եք, մաղթենք նրան առողջություն, երջանիկ երիտասարդություն, որովհետեւ նա շատ երիտասարդ է եւ անպայման նշենք, որ Արայիկ մասնակցել է 44-օրյա պատերազմին, ինչի առիթով մենք նրա շնորհակալություն ենք հայտնում եւ ուրախ ենք, որ նա մեր կողքին է, այնպես որ մեր տղաներին էլ սահմանում կանգնած բոլոր տղաներին առողջություն, կորով եւ իմացեք, որ մենք այստեղ ձեզ սպասում ենք, անհամբեր սպասում ենք ձեր վերադարձին։ Լավ եղեք, մեր Արայիկին էլ առողջություն եւ երկար ստեղծագործական ճանապարհ։ Մեզ հետ միասին։ Այո, շնորհավորում ենք Արայիկը, հենց այսպես տեսախցիկներից այն կողմ կանգնած իր հետ շատ լավ սկսած հետասարդը։ Շնորհակալ ենք քեզ եւ շնորհակալ ենք հեռուստադիտ օգներին, որ առավոտը որոշել էին դիմավորել առաջին ծրագրի հետ, իսկ մենք կհանդիպենք վաղը ուղիղ 9:50-ին ATV ուղիղ եթերում։ Արո ջան, ինչի՞ գիտեմ, ոնց դու մեր ձեռը դիմանում, մենք ամբողջությամբ հոգեբուժարան անցնակազմ ենք, մենք այդտենց լավ իմաստով եմ ես ասում, մեր հետ շատ հետաքրքիրը գունեղ է եւ դրական, սա ATV-ն է, սա առաջին ծրագիրն է, ձեզ լավ օրվա շարունակություն։ Լավ մնացեք։